Կենտրոնական ընտրական հանձնաժողովն հրապարակել է Նորընտիրի ազգային ժողովի կազմը, ըստ որի 107 մանդատները 71-ը կվերցնեն քաղաքացիական պայմանագիր կուսակցության ներկայացուցիչները, 29 պատգամավոր կունենա Հայաստան Դաշինքը, 7 պատգամավոր պատիվ ունեմը։ Նորընտիր խորհրդարանի առաջին նիստը տեղի կունենա օգոստոսի 2-ին ժամը 10-ին։ Ոստիկանությունը մանրամասներ է հայտնել Երևանում ուժեղացված ծառայության վերաբերյալ։ Ըստ այդմ Երևանում եւ Երևան մտնող ճանապարհահատվածներով իրականացվող ուժեղացված ծառայության ընթացքում տարբեր կասկածանքներով բերման է ենթարկվել 49 անձ։ Կատարվել են խուզարկություններ ու զննություններ, որոնց արդյունքում հայտնաբերվել են տարբեր տեսակի հրազեններ, զինամթերք եւ այլն։ Բացահայտվել է նաեւ ապօրինի թմրաշրջանառության 4 դեպք։ Armdelicet.am-ի տեղեկություններով իշխանությունները ցանկանում են ուղղորդել ԲԴԽ նախագահ Ռուբեն Վարդազարյանի գործով բողոքի քննությունը։ Երևանի ընդհանուր իրավասության դատարանի որոշման դեմ դատախազության ներկայացրած բողոքը յուրային դատավորի մակագրելով։ Armdelicet.am-ին հայտնի է դարձել, որ վերաքննիչ քրեական դատարանի սերվերները արգրաված են մեկ այլ քրեական գործի շրջանակներում, ինչի հետևանքով էլ ցանկանում են ձեռքով մակագրել Վարդազարյանի գործով բողոքը։ Գորիսում հուլիսի 14-ի գիշերը հնչած կրակոցների գործով Սյունիքի մարզպետ Մելիքսեթ Պողոսյանի որդու նկատմամբ հայտարարվել է հետախուզում և կարանավորումը, որպես խափանման միջոց ընտրելու վերաբերյալ միջնորդություն է ներկայացվել դատարան։ Սյունիքում հնչած կրակոցների հետևանքով հրազենային վիրավորում է ստացել երկու քաղաքացի։ Վիրավորում ստացածներից մեկը նախկին մարզպետ Սուրի Խաչատրյանի աներորդին է, մյուսը Մելիքսեթ Պողոսյանի որդու ընկերը։ Կորոնավիրուսը դեռ շատ երկար է մեզ ուղեկցելու, որովհետև եթե մի ալիքը անցնում է, մուտացիաներ են տեղի ունենում և այսպես շատ Կառավարության այսօրվա նիստում այս մասին հայտարարել է վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը։ Նա ընդգծել է, որ իրատեսական չէ սպասել, որ մի օր կորոնավիրուսը վերանալու է, բայց կա նաև լավ նորություն, համենայն դեպս մինչ այս պահը եղած տվյալներով եղած պատվաստանյութերն էֆեկտիվ են բոլոր շտամերի համար։ Նա նաև հայտարարել է, որ Հայաստանը լոկդաունից չի գնալու ընդհանրապես։